Արտասի արկընկել է գնդերեց Դավիթ Սարգսակյանի մեքենայի վրա, բայց չի պայթել։ Անօթաչու թռչող սարքի արկը ընկել է գնդերեց Դավիթ Սարգսակյանի մեքենայի վրա, բայց չի պայթել։ Այս մասին հայտնում է Տավուշի թեմի Facebook-ի անեջը, որտեղ կան նաև ավտոմեքենայի լուսանկարը։ Տերը թող հաստատուն եւ անսասան պահի հայոց բանակի յուրաքանչյուր ծառայողի, հաղթելու ենք, ասված է հաղորդագրության մեջ։ Thank you.